Վայրի բնության համաշխարհային օրը, որն ամեն տարի նշվում է մարտի 3-ին, նպատակ ունի վայրի բնության կենդանական և բուսական աշխարհի վերաբերյալ տեղեկացվածության բարձր մակարդակ ապահովել հանրության շրջանում և անդրադառնալ ոչնչացման վտանգի տակ գտնվող ֆաունայի և ֆլորայի վայրի տեսակների միջազգային առևտրի մասին կոնվենցիայի կարևոր դերակատարմանը վայրի բնության պահպանման հարցում այս և ապագա սերունդների համար։ Վայրի բնության համաշխարհային հիմնադրամի զեկույցի համաձայն վերջին 40 տարում վայրի կենդանիների թվաքանակը կրճատվել է 60%-ով։ Ինչ վերաբերում է Կովկասյան տարածաշրջանին, այստեղ իրավիճակը համեմատաբար նորմալ է։ Մի շարք նախագծեր են իրականացում բիոբազմազանության պահպանման ուղղությամբ։ Южный Кавказ, который кавказские страны, вообще мы называем Кавказский регион, который включает 6 стран. Կովկասյան տարածաշրջանում գտնվող երկրներում մեծաշատակներ են տարվում ոչ միայն վայրի բնության պահպանման, այլև վերականգնման համար։ Օրինակ, Վրաստանն ու Ադրբեջանը հաջող քայլեր են ձեռնարկել ջեյրանների վերարտադրության ուղղությամբ։ Վրաստանում այդ կենդանիները գրեթե վերացել էին։ Ադրբեջանը Վրաստանին փոխանցեց 300 ջեյրան, որոնք հիմա բազմանում են։ Կովկասի տարածաշրջանում ամենահարուստ բնություն ունեցող երկիրն Ադրբեջանն է։ Այստեղ ապրում է կենդանիների ավելի քան 1000 տեսակ։ Հեյդար Ալիևի հիմնադրամի փոխնախագահ Լեյլա Ալիևա կողմից հիմնված Իդեյա հասարակական կազմակերպությունը այս ուղությամբ մեծ թվով նախագծեր է իրականացնում։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանում մեծ ուշադրություն է հատկացվում հազվագյուտ կենդանատեսակների պահպանմանը։ Իրականացվում են բնապահպանական ծրագրեր, որոնց թվում կարելի է նշել ջեյրանների և բիզոնների բազմացման ծրագրերը։ Հազարդա օնլարն սայը ումումի ölkə faizdən istifadə. Ներկայությամբ մեր երկրում ազգային պարկերի եւ արքելոսների ընդհանուր մակերեսը կազմում է 853000 հեկտար։ Դրանք հատուկ պահպանվող բնական տարածքներ են եւ կազմում են երկրի ընդհանուր տարածքի 10%-ը։ Դա բավականին բարձր ցուցանիշ է։ Ազգային պարկերի եւ արքելոցների ստեղծումը կարմիր գրքում ընդգրկված հազվագյուտ կենդանիների պահպանման ամենաարդյունավետ միջոցներից է։ Վայրի բնության համաշխարհային օրվա կապակցությամբ այսօր Ադրբեջանի ազգային պարկերում եւ արքելոցներում հայտարարվել է բաց դռների օր։